Պարոն Ղազարյան, խորհրդանական ընդդիմությունը ասում է, որ վարչապետ Նիկոլ Փաշինյանին իմպիչմենթ հայտնելու համար անհրաժեշտ ձայների քանակ է պետք, և եթե գա ճիշտ ժամանակ, իրենք ճիշտ պահին կօգտվեն այդ փորձիկակազմից և կգնան այդ քայլին, գիտենք, որ նրանք ձեր հարցինի պատասխան են այդ մտքերը արտահայտում, և այստեղ միտք հնչեց, թե ապահովեք այդ 18-ը ստորագրությունը, և մենք կգնանք այդ քայլին։ Ինչ մեկնաբանություն ունեք այդ իմպիչմենտի գործընթացի մասով։ Գիտեք, երբ որ Դոնթի բանաձևով պետք է ազգային ժողովի փոխնախագահներից մեկի պաշտոնը լիներ ընդդիմությանը, Հայաստան Դաշինքը, երբ որ առաջադրում էր Իշխան Սաղաթելյանի թեկնածությունը, ինձ չէր ակնկալում 18 ԿՊ-ի պատգամավորներից։ Եվ նրանք այդ ժամանակ էլ գիտեին, որ ԿՊ-ի խմբակցությունը 71 պատգամավոր է, և միայն իրենց երկու խմբակցությունների ձայները բավարար չէր, որպեսզի Իշխան Սաղաթելյանը դառնար ազգային ժողովի փոխնախագահ։ Բայց նրանք առաջադրեցին Իշխան Սաղաթելյանի թեկնածությունը, ու չընտրվեց Իշխան Սաղաթելյանը։ Դա լավ նաև երկրորդ անգամ։ Բայց նրանք համար գտնվեցին, և երրորդ անգամ առաջադրեցին, և ԿՊ-ն ընտրեց Իշխան Սաղաթելյան։ Եմ այս ուզում հասկանալ այս համառությունը, սկզբունքայնությունը, ԿՊ-ի հետ աշխատանքը, որ դեպքում ավելի կարևոր՝ ազգային ժողովի փոխնախագահի պաշտոնում թեկնածու առաջադրելու, թե Նիկոլ Փաշինյանին իշխանությունից հեռացնելու համար։ Ես կարծում եմ, որ եթե եղել են նախադեպ, որ ԿՊ-ից եղել են պատգամավորներ, որոնք ստիպված օրենքի ուժով, քաղաքական համագործակցության արդյունքով այնուամենայնիվ քվեարկել են, թե Իշխան Սաղաթելյանի և ազգային ժողովի նախագահների ընդդիմության առաջադրած թեկնածուների օգտին, ապա դա հնարավորություն է տալի մտածելու, որ դա կարող է լինել նաև այս պարագայում։ Իսկ ակնկալել, որ դա պետք է ես միայնակ անեմ, միգուցե դա էլ է լեգիտիմ ակնկալիք, բայց գոնե այդ դեպքում ինձ պետք է դրա համար հնարավորություն ստեղծեն, և գոնե նախաձեռնություն ցուցաբերեն ինձ վարչապետի թեկնածու առաջադրելու համար, որովհետև ես եթե հիմա ունեմ ուղղակի Հայաստանի քաղաքացու կարգավիճակ, դժվար թե Հայաստանի բոլոր քաղաքացիները այդ հնարավորությունը ունենան, նրանց կարգավիճակը գոնե պետքա փոխվի, դա էլ կարող են իրենք անել, բայց այս պայդրությամբ 107 պատգամավորներից ոչ մեկը այդ նախաձեռնության տակ դեռ չի ստորագրել։ Ձեր քաղաքական ակցիաները ինչ տրամաբանական շարունակություն կունենան, դուք հայտարել էիք օգոստոսի 23 և սեպտեմբերի 21, հիմա այսինքն հաջորդ հանրահավաքը սեպտեմբերի 21-ին։ Հնարավոր է կազմակերպել հանրահավաք սեպտեմբերի 21-ին, բայց ես հայտարել եմ, որ մեր գործողությունները ինքնանպատակ չեն լինելու, այսինքն հանրահավաք մենք հրավիրենք այն պահին, որ պահին, որ մենք ունենանք մեր քաղաքացիների, մեր համախոհների աջակցությունը, մեր կողմից հստակ նախանշված գործողություններ իրագործելու համար։ Այս պահին ես ակնկալում եմ դեռևս ազգային ժողովի պատգամավորների վարքագծում փոփոխություն, այնը, որ նրանք օր առաջ հենց այսօր նախաձեռնություն ցուցաբերեն սկսելու վարչապետ Նիկոլ Փաշինյանի պաշտոնակության գործընթաց։ Եթե մենք տեսնենք, որ դա հապաղում է, ապա ստիված պետք է խնդրենք հասարակության աջակցությունը նաև նրանց այս դիրքորոշման վրա հանրային ներազդեցություն իրագործելու համար։ Եթե այդ օրակարգ, այդ նախագիծը մտնի խորհրդարան, ի՞նչ տրամաբանական ազդեցություն ունենա։ Հնարավոր է մերժվի, այսպես ասած, անցնի գնա, անդիմադիրների հիմնական հակափաստարկը դա է։ Դա շատ թույլ հակափաստարկ է, որովհետև նախաձեռնության հեղինակները իրենք են որոշում, թե քվեարկության երբ դնեն հարցը։ Այսինքն, եթե քվեարկել է նախաձեռնության տակ 36 պատգամավոր, 1/3-ը, դա դեռ չի ենթադրում, որ հենց այդ նույն օրը նրանք պետք է հարցը տանեն քվեարկության, որ մտածեն ձախողման դեպքում 6 ամիս զրկվում են դրա հնարավորությունից։ Նրանք կարող են ունենալ անգամ 70 ստորագրություն, բայց դեռ հարցը չդնել քվեարկության, այսինքն նախաձեռնության հեղինակները իրենք են կառավարում պրոցեսը, բայց չսկսել նախաձեռնություն ըստեյության նշանակում է տալ վստահություն գործող կառավարության, իսկ նախաձեռնության ենք աշկանդում ընդդիմադիրներին։ Ասեցիք, դուք ասեցիք իրենց հիմնավորումները, որ իրենք մտածում են, որ այս պահին ԿՊ-ից չեն ունենա անհրաժեշտ ձայներ, բայց դա հասկանալու համար պետք է խոսալ այն մարդկանց հետ, ովքեր որ պետք է իրենց դիրքորոշումը վերանայեն։ Հիմա եթե մենք ստեղ ենք մի հատ փակ քննարկում կազմակերպում առանց իրենց ներկայացուցիչների մասնակցության, ազգային ժողովն ԿՊ-ն է նիստ հրավիրել առանց ընդդիմադիր պատգամավորների մասնակցության,
apa hartz arachanum, vortegh petk a lini et kontakte, ev inch hartsi shurj petk a lini et kontakte. Sarchananerum, phogotsnerum. Hima et el piti irank anen. Esenc et em asum im yelutum el asesi, vor azgayin zhogovi patgamavornen unen iznis zeznis boloris tarbervogh karkhavichak. Ev ais pahin gortsoghutyunneri ակնկալիք ավելի շուտ իրանցից է։